Բարի երեկ հայրենակիցներ, մեզ կներեք 5-6 րոպե ուշանալու համար տեխնիկական պատճառներով, ուրեմն մենք շարունակում ենք մեր Հայացք Երևանից հաղորդաշարը, որը տրվում է Քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության կենտրոնական գրասենյակից և կարող եմ ասել սփռվում աշխարհով մեկ, այնտեղ որտեղ կա հայություն, այնտեղ որտեղ կան Հայաստանի բարեկամներ, կան նաև Հայաստանի չարագամներ, իրենք ևս դիտում են, բայց դա իրենց խնդիրն է։ Ուրեմն, ինչ եմ ուզում ասեմ, դուք գիտեք, որ այս հաղորդաշարը տրվում է բացառապես ինֆորմացիաների ճշգրտման, պատմագիտական նյութի ստագեցման, երբեմն նաև անհայտ կամ կեղծ ուրեմն պատմական փաստերի մեկնաբանությամբ։ Ուրեմն այդ իմաստով նաև ընթացիկ քաղաքական, տնտեսական և այլ հարցեր եմ ես արձարծում, այնպես ինչպես նախատեսում է Քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության գործադիր կոմիտեն և այն ակտիվը, որը հավաքված է գուսակցության ղեկավարության, այդպես ասենք, շուրջ։ Հայտնի է, որ ես եթեր եմ տվել, շաբաթ կիրակի օր ես եղել եմ մեր աշխատանքային խմբով Արևիկում, պատմական, որ Մեղրու տարածաշրջանն է, կայց հիմա կամ հիմա Մեղրու համայնքը, և այնտեղից ուզում եմ որոշակի նյութեր փոխանցեմ ձեզ իրական պատկերը հասկանալու, նաև խնդիրները ուրեմն նշելու, որպեսի այդ խնդիրները լուծվելու։ Նախասեմ, որ այն վիճակը, ճանապարհի խնդիրը, որ առաջացել էր պատերազմից հետո դեպի Մեղրի ուրեմն այցի կամ շարժի նպատակով լուծված է, ես կարող եմ ասել հայաստանյան չափորոշիչներով, մենք Երևանից մինչև ուրեմն Մեղրի ունենք բարվոք ճանապարհ, իհարկե դա միջազգային ստանդարտ չի, բայց այն շատ ավելի լավ է, քան գողապետության շրջանի բոլոր ճանապարհներն իրենց ուրեմն գումարած հատկանիշով։ Ուրեմն կարծում եմ, որ այս ճանապարհը կարող է դառնալ, սա մտահղացում է, մենք երբ ուրեմն գնացինք, եկանք դիտելով այդ ամբողջ ընթացքը, փաստորեն այս ճանապարհը կարող է լինել այն առանցքը, որի շուրջ կարող է Սյունիքի, Արևիկի տնտեսությունը զարգանալ, քաղաքական կյանքը կազմակերպել։ Այդ իմաստով ճանապարհը աշխարհագրորեն կոնկրետ Տաթևի վանքից, Տաթև գյուղից մինչև Մեղրի շատ հարմար է, որպեսի այդ ուրեմն մայրուղու շուրջը կազմագերպվի տնտեսություն, այլ բան է նախկին Սիսիանի կամ Գորիսի շրջանի տարածները, որտեղ արդեն ուրեմն տարածքը լայնանում է և այլն և այլն, առաջարկս է տնտեսագետներին հատկապես իմ առաջարկը քննել, տեսնել և այլն, և կառավարությանը, ուրեմն ճանապարհը, որը հետագայում ես գիտեմ, որ լինելու է, դուք էլ գիտեք, ուրեմն հարավ-հյուսիս մայրուղ ու հիմնական հատվածներից մեկը վերակառուցվելու է, թունելներ են կառուցվելու, բայց հիմնական շեղում չի լինելու, այդ իմաստով սա լավագույն առանցքը կլինի տնտեսական պոտենցիալով հզոր Սյունիք ունենալու համար, որն էլ իր հերթին շատ-շատ հարցեր կթաղի իր հետ կտանի, ցանտարապես, դրա համար կարող եմ ասել նրանց շնորհակալություն, ովքեր կարճ ժամանակում, իհարկե շինարարների մասին է խոսքը, կարողացան բավականին լավ ճանապարհ ստեղծել այն աղետալի օրերից հետո, ինչը բնորոշ էր Շուրնուխի և այլնի հատվածին, ուրեմն ճանապարհը ոչ միայն բարեկարգ, այլ չափազանց ապահով է։ Հիմա խնդիրը ինչին է գալիս, հիմա վերադառնանք այցի բուն արդյունքներին, որը հիմնականում կներկայացնեմ ձեզ։ Պարզ է, որ ուրեմն Մեղրու միջանց կոչվածը, որի վերաբերյալ վայրահաչությունները հյուսիսից հարավ չեն դադարում, և դա հյուսիսի ուրեմն հիմնական նախաձեռնությունն է, ուրեմն լինելու է Հայաստան, կա Հայաստան, և պիտի մնա Հայաստան։ Հետաքրքիր մի երևույթ կա, Արևիկի այս տարածաշրջանը, ուրեմն ես ձեզ ասեմ, որ ըստ էության
Հայաստանի Հանրապետության եզակի տարածքներից է, որտեղ ազգաբնակչությունը ժամանակին Հայաստանի Հանրապետության այլ շրջաններից չի տեղափոխվել։ Ինչ ես ասում։ Բանգա։ Հիմա ուրեմն ինչ եմ ուզում ասել, այստեղ էլ չեմ ուզում ասել տուրիստական կամ զբոսաշրջանային իր գեղեցկության, ունիկալ բնության, քարերի սիմֆոնիայի, քարերի մեջ առարված եւ առարվող մշակույթի, բերքի, բարիքի եւ այլնի մասին, այս բոլորը կարծում եմ հայտնի է։ Բայց այս տարածաշրջանը երեք հիմնական խնդրի լուծում է պահանջում։ Խնդիրները շատ են, ուղղակի ես առանձնացնում եմ երեք հիմնական հարցեր։ Առաջինը, ուրեմն Նռնաձորի կամ նախկին Նյուվադիի ուրեմն համայնքը, այդ գյուղական գյուղը նախկին, իր ամբողջ տարածքով կառավարության շտաբ միջամտության, տնտեսական միջամտության կարիքն ունի։ Այդպես էլ 18 թե 26 կիլոմետրանոց հատված ճանապարհը չի կառուցվում, չնայած անընդհատ խոսակցություններ կան, այդ ուղակի ամրոցը Նյուվատին կամ որպեսի հասկանալի լինի նախկին Նյուվատին կամ Նռնաձորը շտաբօգնության կարիք ունի, որովհետև այստեղ ոչ միայն Հայաստանի նռան արտադրության հիմնական այդպես միջավայրերից մեկն է, իր ունիկալ տնտեսությամբ, ունիկալ աշխարհագրությամբ, ունիկալ եւ հայրենասեր մարդկանցով, որոնք կենցաղային տարրական պայմանների բացակայության վիճակում էլ ուրեմն ժայռերի, քարերի, օծերի ու կարիճների մեջ հսկայական քանակությամբ բերք ու բարիք են ստեղծում։ Այս գյուղն ունի օգնության բացառիկ կարիք։ Ես ասեմ, որ խոսքս վերաբերվում է ոչ միայն կառավարության, այլ նաև աշխարհում հետ ծրված մեր հայրենակիցներին։ Եթե հայրենասիրություն ունևոր դասակարգի մասին է խոսքը, լոզունգային երևույթ չի, ես կարծում եմ մի մասի համար հենց լոզունգային երևույթ չի, այսօր այս գյուղի հանդեպ պետք է ցուցաբերվի իսկական ուրեմն հայրենասիրություն, ասենք ենթադրենք Ամերիկա Հայրությունը, որը այսօր մենք գիտենք, որ բացառիկ ուրեմն բարվոք տնտեսական վիճակում է գտնվում, կարող է այս գյուղի շեֆությունն ասենք այսպես վերցնել իր վրա, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ կապիտալ ներդրումները շատ արագ արդյունքները կտան։ Ինչ է պետք? Առաջինը ոռոգելու ջուր եւ երկրորդը խմելու ջուր։ Ուրեմն ժամանակին եղել է այստեղ սովետական տարիներին բոմբակայան, եւ ինչպես տեղացիներն էին ասում, 50-50-ը բոմբակայանները քանդել է, որպեսզի ամայանա այդ տարածքը։ Ես հետաքնչեմ մարմիններին էլ, այն չթաքնվել վաղեմության ժամկետի հանցագործության տխմար ուրեմն թեզիսի տակ, եւ այլն, հետաքննել եւ պարզել, ովքեր են եղել այդ ուրեմն բոմբակայանը քանդողները, վաճառողները։ Ենթադրելի, որ պարսիկներին որպես մետաղաջարդում վաճառել են ապրելի այդ հարստությունը։ Հիմա այս կամ այն կերպ դա վերականգնելու կարիք ունի, եւ կրկնեմ, առաջին ներքին գյուղը ունի ուրեմն ոռոգելի ջրի կարիք, որպեսի ունենաք դուք նռան անսահման հարստություն, իսկ այս պաշար այնտեղ կա, եւ նաեւ այս գյուղը, դուք գիտեք, որ Կովսականի կամ Ջավրայելի ուղղությամբ, Ջրագանի ուղղությամբ վերջին խոշոր բնակավարն։ Ես կարծում եմ, որ այս գյուղը պետք է ռազմականացված ամբրոցի վերածվի, քարեղեն այնպիսի մի իրականության, ինչպիսի մարդկանց այնտեղ ապրող մարդկանց կամն է։ Երկրորդը, Մեղրի տարածաշրջանի վերաբերյալ կարող եմ ասել հետևյալը։ Ուրեմն աննախանձելի, ուրեմն անհասկանալի, աներևակայելի վատթար վիճակում է գտնվում Մաքսատունի շրջակա տարածքով։ Ուրեմն մենք հիմա գիտենք, որ մեր ակնկալիքն այն է, որ Հայաստանի զարգացման հիմնական զարգերակը պետք է լինի Բանդարաբասով, Հնդկաստան, Հնդկաստանի նորից Բանդարաբասով, Թեհրան, Թավրիզ, Մեղրի ճանապարհը, Կապան եւ այլն, հյուսիսարավ,
Եվ դրա հիմնական կապող օղակը միջնադարյան իրականության մեջ է։ Գներեք, ուղղակի մարդ չի կարող զայրանալ այնտեղ տեսնելով մի քաոսային իրավիճակ, գաբառացիորեն կարելի ասել, ուրեմն անտեր վիճակ, երբ վխտում են միջնորդները, անկարգությունը, անիրականությունը եւ նաեւ ուրեմն այն տարրական մարդկային պայմանների ուրեմն բացակայության արկավիճակը, որ անհրաժեշտ է վարորդների, ուղևորների եւ այլնի կենցաղը կազմակերպելու համար։ Այս համաստով ասեմ, որ Փարիզ գնալ պետք չի, ոչ էլ հասնել Լոնդոն կամ էլ Էրմիտաժով հիանալ, չտեսի նման, այլ արձանագրել, որ մեր կողքին Վրաստանի Հանրապետության, Մաքսային ծառայության նման կետերը բոլոր տեղեր կարգավորված են եվրոպական չափորոշիչներով։ Երբ ես խոսում էի վարորդների հետ, թե ինչ է պակաս այստեղ, այնտեղ, ինչ պետք է արվի, ասում են ոչինչ պետք չի, որ պետք է որ մաքսատունն աշխատի որակով եւ իր քանակով եւ թողունակությամբ Վրաստանի մաքսային ծառայության որակին համապատասխան։ Մի խոսքով չեմ երկարացնի, ուղղակի ասեմ, որ սա անթույլատրելի է, հանցագործություն է կատարվում Հայաստանի Հանրապետության եւ ՀՀ ժողովրդի անվտանգության, փոխանակության, փոխադրության, ուրեմն ճանապարհին ծառայության եւ այլնի առումով, ուրեմն ագարակում ունենալով այնպիսի մաքսատուն, իբրև թե ինչը, որը այդ մաքսատունն է, նաեւ ծանոթությունները, վարորդները շշուկով ասում էին, որ հերթերի անհասկանալի խճողվածության, ուրեմն անհասկանալի փոշու, անհասկանալի հեղափոխությունից հետո հատկապես իրականության պայմաններում անհասկանալի բան է, այն հարցադրում է, որ եթե չլինես Մեղրիից, եթե չլինես Ագարակից, կարող ես օրերով հերթեր կանգնել։ Ես անտեղ ես մաֆիան չի գարելի ջախջախել, ոստիկանություն ուր է նայում, հնարավոր չի կարգու կանոն հաստատել եւ այդ հորողբեր, հորեքույր, մորաքույր խնամի ծանոթ բարեկամից դուրս գալ։ Նայեցեք ինչ եմ ուզում ասել, մենք ջախջախվել ենք նաեւ մեր երկրում արնակցական կապերի այլանդակ վիճակի, հայրենակցական կապերի այլանդակ վիճակի արգայության պատճառով։ Հիմա չեմ ուզում երկարացնել, դիմում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ուրեմն տեսանկյունով եւ նրա պահանջի տեսակետից եւ այն պատվիրագումով, որ խոսել եմ տարբեր մարդկանց հետ եւ պահանջում եմ շատը շտապ վերակառուցել, վերակազմակերպել մեր ուրեմն Ագարակի Հայաստան-Իրան անցակետը, եթե չեք անելու, ուղղակի ովքեր պատասխանատու են, կարծեմ քրեական պատասխանատվության պետք է ենթարկվեն եւ որևէ պատճառաբանություն այստեղ բացադրելի չի, որովհետեւ դուք հասկանում եք, որ Հայաստանի Հանրապետության ծանրագույն այս օրերին, այս մայրուղին Հայաստանի պետության եւ ժողովրդի գոյության ուղղակի արնատար անոթն է կամ ինչ կուզեք ասես զարգերակն է։ Շտապ պետք է, ոչինչ բացադրելի չի, ոչ մի մեկնաբանություն ընդունելի չի։ Նաև ասեմ, որ ոստիկանության աշխատանքից դժգոհություններ կային, անհասկանալի ուրեմն անտարբերություն կամ անուժություն եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է, որ հեղափոխությունից 3-4 տարի, պատերազմից հետո 2-3 տարին բավական է, որ մենք ընկճախտից դուրս գանք եւ երկրի վերաշինության գործին նվիրվենք։ Հիշեցնեմ մի բան, ժամանակը մեզ չի սպասում, ոչ մի բարեկամ եւ ոչ էլ ուրեմն մառավել եւս թշնամի, ուրեմն կարեկցանքով չի նայում այն ժողովրդին ու այն պետությանը, որ անճարության եւ ընկճախտի այդ ճիրաններում բացի բողոքն ու մրտմրտոցը ուրեմն ուրիշ կողմ չի կարող անել, սա շտապ կարգի բերել է պետք։ Ես ասեմ հետեւյալը, բարեկամներ, իհարկե այս հաղորդաշարը ասել եմ, որ նաեւ տեսական բաներ բացադրելու համար է, առիթից օգտվելով սպեցիֆիկայով ասեմ հետեւյալը, ոչ մի պատրանք չունենաք, եթե մենք մեր երկիրը, մեր պետականությունը ինքներս ներքին իմպուլսով չպիտի վերականգնենք,
ոչ մի կետ մեզ օգնության չի հասնելու։ Մանավանդ մեր հյուսիսի ողերին բարեկամը, որ վաղուց ողերին թշնամու է վերածվել, շատ իր հետևում է, ամենտեղ ներկա է, և նրա ներկայությունը քայքայիչ աշխատանքից ենգով չի անցնում, պատրանքներ չունենակ։ Ուրեմն, ինչ եմ ուզում ասել, 19-րդ դարի երկրորդ կեսերի մի փայլուն ավստրո-չեխական սոցիոլոգ կա, Լյուդվիգ Գումբլովիչ, նա շատ պարզ կերպով ձևակերպել է պետությունների կենսագործնեության հիմնարար սկզբունքը։ Նա ասում է հետևյալը, առանց հումորի, գիտնականի ճշգրտության և անողոք ճշմարտացի ուրեմն հարցադրումով, որ ուրեմն թուլացող պետությունը առաջիներթին դառնում է կերակուր բարեկամների համար։ Ես կրկնում եմ, աշխարհով մեկ, Գումբլովիչ, Լյուդվիգ, թուլացող պետությունը առաջիներթին դառնում է կերակուր բարեկամ պետությունների համար։ Ինչպիսի եզրակացություն ուզում եք արեք, կարող եք հատորները քննեք, հազար բաներ գտնեք, բայց սա իրողություն է։ Կարծում եմ, որ մենք մտադիր չենք մեր պետականության վերջին այս աշխարհագրական իմաստով 30,000 չեղած տարածքն անգամ ուրեմն հանձնենք օտարին, այլապես վերջը վատ է լինելու։ Եվ ես ինչ ասեմ, բազմաթիվ տեղեր, բազմաթիվ, երբ դուք ինձ հարցնում եք ինչ է լինելու մեր վերջը, ես ասում եմ, եթե նռռոս ննջախտը շարունակվելու, մահ է լինելու, իսկ եթե կամք է լինելու վերակազմակերպ, վերակառուցվելու, հատկապես պետական կառավարչական ապարատի լինելու է ուժեղ, հզոր Հայաստան։ Ուրեմն Մեղրու տարածաշրջանից երրորդ հարցն եմ փոխանցում, առաջին ասեցի նռնաձոր, որ ամբողջովին պետք է պետության և մեր հասարակության և նաև մեր ինչու՞ չէ համայնքների հզոր ուշադրության կենտրոնում լինի, այն շատ շտապ պետք է բոլոր իմաստներով օժանդակություն ստանա, որովհետև նրա նուրը, թուզը, չիրը և այլն բազմապատիկ փոխհատուցել այդ բոլորը, բացի տնտեսականը, այն բնակավարն է, որից ընկում սկսվում է մի քանի տարի առաջ Հայաստանի բանակի ուրեմն վերահսկողության տակ գտնվող, իսկ հիմա ազերի թշնամու ուրեմն վերահսկողության տակ գտնվող վերջին բնակավարն է։ Սա պիտի վերածել մշակութային, տնտեսական, քաղաքական, սոցիալական իսկական ամրոցի, բայց տարրական իմաստով ճանապարհի չգոյությունը բացառում է որևէ հնարավորություն։ Եվ այստեղ պետք է հաջորդը շնորհակալ լինի այն հայորդիներին, որոնք ոչ միայն այդ քարերի ժայռերի մեջ ապրում են, ստեղծում և այլն, այլ նաև այդ Մեղրու ամրոցի, հա, ադրբեջանական հատվածի դարպասներն են պահում։ Ես ուզում եմ, որ լավ հասկանաք, թուլացող պետության օգնություն եկող չկա, և այդ չի նշանակում, որ եթե նռնաձորը Երևանից շատ է հեռու, ինքը շատ է հեռու։ Ըստ էության Հայաստանի տարածքն այնքան է, ինչքան որտեղ շատ լավ գիտեք մայր Ռուսիայի տարածքներ, երկու խուտորի ճանապարհ է, հասկանում եք թե չէ, այդ հեռավոր Մեղրին, հեռավոր ուրեմն նռնաձորը, հանեք ձեր գիտակցունից, սահմանամերձ գոտի, Հայաստանն ինք ամբողջովին սահմանամերձ գոտի է, հյուսիսից հարավ, հարավից հյուսիս, արևելքից արևմուտք, արևմուտքից արևելք, փոխեք ձեր գիտակցություն և վերաբերմունքը։ Ժամանակին կային տհաս քաղաքական վերլուծաբան գործիչներ, երբ պատերազմի ուրեմն Արցախյան հարցի այդ աղետալ ընթացքի ժամանակ հայտարարում են, որ Հայաստանի սուվերեն տարածք, այսպես էլ ասում են, կամ սահման միջազգանորեն ճանաչված, ոչ մեկը չի մտնի։ Ուկրաին, տեսեք ինչպես է, ուրեմն հիմա պարզվեց ոչ միայն մտնում են, այլև ոխերին մեր բարեկամը, որը ոխերին թշնամի է վերածվել, քարտեզների է վերածել ձեր սահմանները, դրանով իսկ մերժելով ուրեմն մեր պետության միջազգայնորեն ճանաչված սահմանների գոյությունը ըստ էության, ուրեմն հեկյատների չավատակ, մեր երկիրը, մեր վիճակը, մեր երեխաների, մեր պետության անվտանգության հարցի լուծումը բացառապես մեր գործն է, հետո ուրիշների։ Հիմա երրորդ խնդիրը, ուրեմն հեռանկարի մաստով կարծում եմ, որ կառավարությունը պետք է շտապի, և ովքեր պատկա մարմինները հաստատ գիտեն, որ լավ գիտեն,
vor ուրեմն լիճկ եւ դաշտուն գետերի միջավայրում աշխարհագրորեն կա ուրեմն ինքնահոս ջրամբարի կառուցման հնարավորություն եւ դա բոլոր միջոցները շատ շտապ պետք է կառուցել որովհետեւ այլապես այդ ջուրը թափվում է արաքս իսկ սաշիկները բոմբերը կերել են նաեւ ստամոքսներից հետ են տվել փսխել են Հասկանում եք, եւ այս պայմաններում կներեք բարերի համար հնարավոր չի չզայրանան, ուրեմն շտապ պետք է ջրամբարը կառուցվի եւ այստեղ արևիկ իսկապես կլինի արևի դրախտավայր, որ բնություն այդ հնարավորությունը Հայաստանին տվել է։ Եվ այսպես մի բան ասեմ ընդհանրապես, երեք խնդիր ամփոփենք. Նռնաձոր, ուրեմն Մաքսակետ շատ շտապ եւ ջրամբարի ինքնահոս կառուցում։ Երեքը մնացածը Ուրեմն հանգում է Երևանը բեռնաթափելուն, փակ քաղաք հայտարարելուն եւ ազգաբնակչության ախրելի հոսքը դեպի դատարկ կյանքի համար պիտանի բոլոր իմաստներով արկա ուրեմն արևիկի գյուղեր, հրաշալի գյուղեր, որտեղ ուրվագաններն են շրջում, ուրեմն դատարկ բնակարաններ, դպրոցներ, որտեղ շենքերը կան, աշակեր չկա, ինչ կան ես գիտեմ, դաշտունի Միշնագարկ նախկին իմաստով դպրոցի համար կառուցված շենքում ընդամենը 3 կամ 6 աշակերտ կա։ Ուրեմն դրա համար ընդհանրապես էս պիտի դադարեցնել Երևանում շինարարությունը բոլոր իմաստներով եւ բավական էս ռախիտի վերածել հանրապետությունը։ Կառավարությունը պարտավոր է բոլոր ուղղություններով քաղաքականությունը փոխել եւ ազգաբնակչության ապրուստը կամ նրա տեղաբնակեցումը ուղղորդել այնտեղ, որտեղ բոլոր պայմանները կան ծաղկուն հայրենիք եւ պետություն ունենալու, նաեւ կենսաձև ապահովելու համար հրաշալի բնության մեջ մեր ծարեված արցային, կուրդուն մշակութային, մշակաբույսերի աճեցնելու, բերք ու բարիք ստեղծելու եւ այլնի համար։ Ասեմ նաեւ, որ Մեղրու տարածաշրջանում ինչ կան ես եմ հասկանում, գործազրկություն չկա, եթե մարդը անբան չի, ծուլ չի, նարկաման չի եւ ուրեմն նաեւ դատարկ հովերով չի տարված, այնտեղ բնությունը այնպիսի հարստություն է ստեղծել, չի, չամի, չեվան, նուր, թուզ եւ նման բաներ, որ ընդհանրապես այստեղ Հայաստանի Հանրապետության մնացած մասերի հետ նման չի իմ կարծիքով, այստեղ կենսապահովումը եւ կենսամակարդակ ազգաբնության շատ ավելի բարձր է, քան ցանկացած վայրի։ Դրա համար իշխանությունները կարող են այսպես ներքին արտագաղթ կազմակերպել եւ բնակեցում դեպի այդ տարածները։ Ուրեմն սա այս մասն է, որ ես ասեցի, ինչու սկսեցի այսօրվա մեր հաղորդումը հայացք Երևանից է, հենց ներքին Մեղրի խնդրից։ Ասեմ ինչու, որտեղ ես եղել եմ այն տեսակետին, մնում եմ այն տեսակետին, որ աշխարհով մեկ պետություններն ունեն հազարով մի հարցեր, բայց յուրաքանչյուր պետության գլխավոր խնդիրը ներքին հարցերն են, պետականության կայացումն է, հետո նոր բարեկամներ, չարագամներ եւ այլ միջազգային հարաբերություններ, եւ Պեչեն ու Բաղեր, Ամերիկա, Հնդկաստան, հեռավոր արևելք եւ այլն, ով կօգնի, ով չի օգնի, կարծես թե մենք ինվալիդ լինենք, էլի անընդհատ այդ հարցը, ով է մեզ օգնելու։ Երկիրը վերակառուցեք, օգնողներ կհասնեն, բայց այս բանաձևն ունի պատասխան. օգնեք ինքները ձեզ եւ ուրիշները կհասնեն օգնության։ Այլապես ոչինչ չի լինելու, ոչ մի բան, ոչ մեկի վրա հուշ չդնեք, եթե մենք ներքին վերակառուցում եւ պետական ապարատի կառավարչական արդյունավետություն չենք ապահովելու, եթե շարունակելու ենք մնալ քերի, հորողտեր, խնամի, ծանոթ, բարեկամ, սիրած, սիրուհի, հա, եւ այլն, եւ այլն, ուրեմն դա Հայաստանը վերջնականորեն քայքայելու է եւ այսպես ոչ մի հաջողություն չի լինելու։ Դրա համար մեզ պետք է պետականությունը քաղաքացիական զարգացած հասարակությունով եւ պետության ուղղորդիչ աշխատանք բլանավորում եւ ծրագրավորում, շատ չզարմանաք, այս բառերը մոռացել եք, ծրագրավորումով կամ պլանավորումով Հայաստանի այս հարավի դարպասները պետք է ամուր ամրացվեն շինարարության եւ այլնի համար։ Հիմա անցնեմ մի ուրիշ հարցին։ Այս հարցով ես առաջիկայում նախատեսում եմ նաեւ լինել Քաջարան,
կապան հատվածում ուղղակի ժամանակը չհերիքեց, որպեսզի աշխատանքի հետ միասին կարողանայի այցելել, բայց առաջիկայում անպայման կլնեմ նաև այնտեղ պրոբլեմները տեսնելու, նոր իրողություններ հասկանալու համար, որտեղ որպես քաղաքագետ պրոֆեսիոնալ ուզում եմ ասել ձեր, քաղաքական գործի չէ, քաղաքագետը ինքը պետք է շնչի այն հողի ուրեմն բույրը կամ տհաճությունը կամ հաճելի միջավայրը, որ կա տեղում, եթե չէ քաղաքականության հետ այստեղ մարդիկ գոյություն չանեն։ Եվ ես վարչապետին առաջարկում եմ անհատական խոսքերով էլ ասելու, խոստացել եմ, որ կփոխանցեմ, մարդիկ խիստ դժգոհեն, որ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված նախարարներ, որոնք վխտում են փոխնախարարներ, օգնականներ, քարտուղարիներ, այս Հայաստանի հեռավոր շրջաններ ոչ մեկը չի այցելել։ Այդ հեռավոր հեռավոր բառը այնքան երկարացնում եմ, որ իմանաք, որ մենք հեռավոր արևելք ունենք, այնպես ինչպես ռուսները, հասկանում եք, ոնց հեռավորը ո՞րս է, եթե մեքենան 6 ժամում տեղից տեղ հասնում և վերջացնում է հարցը։ Հիմա անցնենք արդեն մի քիչ ուրիշ հարցերի, նորից ներքաղաքական հարցերին, ներքաղաքական հարցերին, որոնք ցավոտ են, որոնք ուրեմն ոչ միայն մեր պետականության շահերի սպասարկման են ուղղորդված, այլ նաև մեր ողերին բարեկամի շահերի սպասարկման հետ առնչություն ունեն, խոսենք փաստերով։ Ուրեմն ժամանակին 1915 թվականի, դուք գիտեք ապրիլի 24-ին, երբ եղավ ուրեմն մեր մտավորականության աքսոր, որը նաև սպանդանոց էր, աքսորը քաղաքավարի, այսպես քաղաքագիր ձևակերպումն էր, 600 մտավորականներ հատուկ ցուցակով Պոլսից աքսորվեցին դեպի անհայտություն, որոնց մեջ զոհրավ, նրա մասին խոսել են, Վարուժան եւ այլն, եւ մտավորական այն ծաղիկը, որից հետո ցեղասպանության գլուխ բերելը դարձավ շատ հեշտ։ Հետո ժամանակին բարձրեց, որ 600 հոգու ցուցակը կազմել է հայ, Պոլսում ապրող հայ, մաքուր հայ, ասեք թուրքեր, վրացիեր, մաքուր հայ, ազգանունն ասում են Վահե Իսան կամ Եսայան, Վահե Եսայանը թուրքական երիտ թուրքական պետության կառավարության առաջադրանքով կազմել էր այն ցուցակը Զոհրաբ և մնացածները, որոնցից որևէ մեկը չվերադարձավ Աքսորից։ Ուրեմն սա վատթարագույն ավանդույթ տրեց հայ ժողովրդի պատմության մեջ։ Վերջերս դուք գիտեք, որ ուրեմն Երևանում այսպես կոչված Վալդայան ակումբ կոչված, ինձ թվում է Քայքայիչ աշխատանքի գաղափարական կենտրոնում, ուրեմն հրապարակվել է այսպես կոչված, հա, ինչերի, հակառուսների մի ցուցակ, հակառուսների մի ցուցակ, եւ դա հրապարակվել է, զեկուցել են պապային դիրոճը, եթե կագեբեի գծով ասեմ, այս սերժանները զեկուցել են մայորին, որովհետեւ Զատուլինը մայորից ավել, ինձ կարծում եմ, չի լինի։ Ընդ որում ես ասեմ, որ Զատուլինի և մյուսների անցանկալի անց Հայաստանում ներկայացնելու պահանջը, ես ետ գիտեք, վաղուց է, տարիներ առաջ է կրկնել եմ, որ առաջինը մուտանտ հայերը, իբրև թե հայերը, այդ Մարգարիտ, Բագդասարով, եւ այլն, էլի սրանց մուտքը Հայաստան պետք է արգելվի, պարզվեց, որ ես ենթադրում եմ, եւ ժամանակին շատ շտապ հարցազրույց տվեցի, ես ենթադրեցի, որ Զատուլինը պիտի գար Վալդայան ակումբ եւ այլն, եւ Հայաստանում հեղաշրջում կազմակերպեին քաղաքական, հնարավոր է նաեւ քաղաքական եւ այլ սպանություններ, իշխանությունները կարողացան կասեցնել, սրա մուտքը արգելվեց Հայաստան, բայց ես կարծում եմ, որ Վալդայան ակումբներ եւ նման ակումբներ պիտի փակվեն։ Ասեմ ձեզ, որ եթե դուք այս քայլերը կանեք, կառավարություն, ձեր արժանապատվություն եւ գնահատականը Կրեմլում հաստատ կմեծանա, ձեր զոնտիկը հետո կբռնեն, իսկ եթե գնալու եք այն հին ճանապարով, այսպես անընդհատ ծաղրելու են, ինչպես որ անում են։ Հիմա սա մի բան է, ես կարծում եմ, որ ցուցակը պետք անպայման շարունակվի, Բագդասարովը մնում է, Կարեն Շախնազարովը մնում է,
Մնում են Միրզաևները, մնում են, որ սրանք, իմացեք, ես հստակ եմ ասում, հայ են ազգությամբ, մորից ծննդով հայ են, գուցեև հայրերը հայտնի էլ չեն, բայց սրանք մտածողությամբ ռուսական պետությունների, պետության ենիչերիներն են գաղապարական, ինչպիսին է Կուրղինովը, ինչպիսին է Անդրանիկ Միրհանյանը, սա Կրեմլի քարոզիչների ենիչերիների խումբն է, եւ ահա այս ենիչերիների մուտքը խոշոր ցուցակով պետք է արգելվի եւ ոչ մի տատանում չունենակ, բայց հարցն այն է, որ տարօրինակ է, որ այն պայմաններում ծանրագույն, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունները միջոցներ են ձեռք առնում, որպեսզի կարողանան երկրի անդորը պահել, ահա հայտնվում է ռուսական, երիտ ռուսական, հա, պետության մի ենիչերի, ինչ որ ինչան էր, չգիտեմ էլի, որը ցուցակ է հրապարակում, եւ այդ ցուցակը ուրեմն հաղորդում է Թալիաթին, հա, երևի այն վերինում կուզեք, Շուքրի Փաշային, եսպես Զատուլինին, այսինքն, եւ ասում է, որ ուրեմն Հայաստանում կան հակառուսներ, ահա սրանք. Հիմա ես հարց եմ տալիս. Ինչ տարբերություն Վահե Իսանի եւ ես Պողոս Պողոսյանի, եթե Պողոս Պողոսյանը սրանց միջև, մեկը երիտ թուրքերի գործակալական ուրեմն ցանցի գործնարեց, մեկն էլ երիտ ռուսների կամ ռուսկի միրի առաջադրանքն է կատարում. Ես կարծում եմ, հայ ժողովուրդը պետք է քննություն անի իր ուղերի մեջ եւ ընդհանրապես ազգովի հրաժարվի օտար պետության շահերը սպասարկելու գայթակղությունից, որը սովորական քաղաքացու խոսակցականի մեջ գոչում է ազգային դավաճանություն, ստորագույն բան պետության եւ իր հայրենագիսների հանդեպ։ Հիմա մի բան ասեմ, դրանց մեջ եմ նաեւ ես, ինձ էլ այսպես հակառուս, ես ինձ ընդհանրապես պրոհայից բացի ուրիշ ոչինչ չեմ աշխում։ Ես այսպես ասեմ, պրո Հայաստան եմ, իմ իդյալը Հայաստանի պետությունն է ստեղծելը, ես հակառուս եմ թե չէ, դժվարանում եմ ասել, բայց եւ իմ նմանների, որոնց կոլեգաներին ճանաչում եմ, մի հարց ունեմ ես ապուշների համար, որոնք Արցախյան պատերազմից հետո հավանաբար մասնակցել են նաեւ Լավրովի պլանով Հայաստանի բանակի ջախջախման կազմակերպմանը եւ պետության քայքայմանը, սրանք ցուցարարներն են, այն ռևանշիստները, որոնց մասին ենթադրում եմ ես շատ եմ խոսել, իսկ ես պարտավոր եմ ռուսասեր լինելու թե չէ, ես սա չեմ հասկանում, ես հակառուս ինձ չեմ հաշվում, եթե Ռուսաստանն է ճզմում Հայաստանի Հանրապետությունը, բայց այդ հակառուս չեմ, բայց ի՞նչ է զարմանալու բան, իբրեթե բան Ամերիկային հայտնագործում հակառուս ենք, այո, եթե տեսակետով եք նայում, այո, ես հակառուս եմ, եթե վաղը Գերմանիան կա մեր վրա, հա, հակագերմանացի պիտի լինեմ, հակա չգիտեմ ինչ ասեք, բայց ես կարծում եմ, որ նման մարդիկ հակա չեն, նրանք պրոհայաստան են, ուրեմն ես սողուններին էլ առաջարկում են Վահե Իսանի ճանապարով չգնակ, սատկել է, գնացել է, ես ասեմ, որ Վահե Իսանը գնդակահարվել է Արշավի Շիրակյանի կողմից, որպես պատիժ 600 մարդու ցուցակ կազմելու Թալիաթին հանձնելու համար, հիմա սրանք ցուցակը կազմել են, եթերով հանձնել են ուրեմն Զատուլինին, կարծում եմ անվտանգության եւ այլ ուժեր պետք է զբաղվեն սրանցով եւ այդ ագումներով, ուրեմն Վահե Իսան կամ Եսայան եւ ինչ որ ինչը, ես ազգանը չգիտեմ, իրականում չգիտեմ, բայց դա կարևոր չի, ինձ ասեցին, որ մեկը ցուցակ է հրապարակել, ուրեմն հայրենիքի աջուրտի, ուրեմն Ռուսաստանին նվիրելու պարագայով, այս ապուշները գիտեն, թե մեռնելու պարագայով հայի համար շատ տարբերություն կա, իրեն ուրեմն թուրքն է յաթաղանով սպաներ, թե ինքը ռուսի կազակի ուրեմն սմբակների տակ է մնացել, ես ռուսի կազակի սմբակի սիրահարներին պիտի ասել, դուք ծննդով իբրև թե հայ եք, դեպիապես պարտավոր եք պաշտպանել հայրենակիցներին եւ երկրորդ չքզնել օտարին, որ տվյալ բարակն Զատուլինն է, եւ այդ տխմարությունը լավ մարդ է, լավ մարդ է, թող գնա, Զատուլինին առաջարկում եմ, գնա եւ կռվի Դոնբասում ուկրաինացիների դեմ,
Ինքը այստեղ իրենց երկիր այնպեսի աղետալի բանակը վիճակում է, որ ռուս ժողովրդի արյան, հավելյար, ուրեմն կարիք կա, որպեսզի իրենք այսպես հարցը փակենք, ուրեմն հակառուսիան, այս ապուշների համար եմ ասում, ես ամենևին չեմ տարապում որևէ ժողովրդի հական չռնելու պարակայով, պարզ եմ ասում, եթե այդ պետությունը գալիս է Հայաստանի ոչնչացման ծրագրով, այո, այդ դեպքում ես հակառուս եմ, եւ կարծում եմ ոչ մեկը, բայց այստեղ հակայի հարց չկա, ես պրոհայաստան եմ, ուրեմն այս անասունների ուղեղով հնարավոր, ուրեմն պարզվում հնարավոր չի հասկանալ, որ մարդը հայը կարող է հայակողմ լինել, հայակենտրոն, հայաստանակենտրոն, այս հայվանների ուղեղը վաղուց կերել են, կերել են իհարկե համանուսխան ձևով, ուրեմն ինչ եմ առաջարկում, իհարկե սա բարոյական հարց է, ժողովուրդ ունի հարցի լուծման ձև, կարող եք փողոցում քայլելուց կներեք, տեսնելուց թքեք վերեքը, օրինակարյաններ պիսի պրակտիկա ունեն, ուղղակի թքում են, եւ վերջ, Հայաստանում չպիտի լինեն ոչ մի քաղաքական ուժ կամ կառույց, որը հայաստանակենտրությունից այլ տեսակետ ունի, եւ իշխանությունները պիտի շտապեն, շտապեն, որտեղ ժամանակ չկա, աշխարհը հարափոփող փոփոխությունների մեջ է։ Հիմա այդ ենթատեքստում մի բան եմ ուզում հիշեցնեմ, այս երկու օրը կարծեմ բանում Մոսկվայում թանգարաններից մեկում, արվեստների թանգարանն է թե որտեղ, կազմակերպել է հազարամյա Ադրբեջանի մշակութային ուրեմն նվաճումների ցուցահանդես, մի քիչ զավեշտ է, ծաղր է, որի մեջ ուրեմն շներ հայրենակիցների շատերի զարմացրել է, որ ադրբեջանցի ենիչերիները ռուսական պետության թույլ տվությամբ ուրեմն այնտեղ ուրեմն ցուցահանդես են ներկայացրել, որտեղ Նիզամի Գյանջիևին, իսկ նա զտարյուն պարսիկ է, ստեղծագործել է պարսկերեր, ապրել է Գանձագում, դրաման Գյանջիևի կոչում իրանական այդ արտաբերումով, հիմա վաղուց սա գողացված հեղինակ է եւ Ադրբեջանի չեղած մշակույթի աստղերից կամ գոհարներից մեկն է, ու զարմացած մեր հայրենակիցները գրել են, թե պատկերացնում են մշակութային ինչ կողոպուտ են անում, իհարկե անում են, բայց շատ չզարմանաք, սա Վահե Իսսանի եւ ուրեմն Հայաստանից հաղորդում տվողի եւ զուգորդված զուգերքը կա, ուրեմն ընկերակիցը կա, դուք տեղյակ եք, որ առաջին մենագրությունը Մոսկվայում ուրեմն այս Նիզամի Գյանջիևի վերաբերյալ հետազոտությունը գրել է ժամանակին Լենինի սիրուհի մատանուն ստացած Մարիետա Շահինյանը, շատ մի զարմացեք, Մարիետա Շահինյանը զտարյուն հայ, եւ չասեք թուրք է, որովհետեւ ոչ թուրք է, սա հայ է, ուրեմն հայուհի է, որը հիդրոցենտրալ եւ ան Հայաստան եկել, գնացել, վստահաբար մեղրը կերել է, խաղողը տարել է, կանյակը հյուրասիրվել եւ ան Մոսկվայի էմիսարներից մեկն է, ուրեմն եւ հայտնի հրապարակախոս գրող է, ուրեմն այսպես Մարիետա Շահինյանը Հայաստան սովետական միության մասշտաբով առաջին գիտնական հետազոտողն է, իհարկե ճակերտներում, որը մենագրություն, մոնոգրաֆիա է տպել, ինչքան հիշում եմ 1954 թվականին թե 3-ին, ազգային գրադարան կարող եք մտնել, գիրքը կա նաև, եւ նա նրան հրճակել Ադրբեջանի ուրեմն բանաստեղծ եւ այլն, ինչ եք զարմանում, բայց եթե դուք ունեք Վահե Եսայան, եթե ունեք այսպես Պողոս Պողոսյան, որը Զատուլինի համար ցուցակ է կազմում, ինչի եք զարմանում, որ ադրբեջանցիները ուրեմն պարսիկ, պարսկական մշակույթի գագաթ Նիզամի մասին է խոսքը, ուրեմն նրան զեղծարարությամբ ադրբեջանցի է սարքել Մարիետա Շահինյանը, Մարիետա Շահինյանը, որը գործել, ապրել է եւ այլն, ինչ եմ առաջարկում, հայության այդ ստորագույն բնավորությունը զեղծարարություն կատարելու համար Ռուսաստանի վերջ տվեք, վերջ տվեք, տեսեք, ձեզ ոչ մեկը չի հիշելու, կարևոր չի ձեզ Արխանգելսկում կհիշեն թե չէ, Մոսկվայում կհիշեն թե չէ, Սանկտ
Sankt Պետերբուրգում եւ այլուր կամ Ստամբուլում կարեւոր չի, ձեզ ինչպես կհիշեն մեր ողերին բարեկամներն ու ողերին թշնամիները. Դուք մտածեք, թե ձեզ ծնող մոր անունով կոչվա ժողովուրդը ձեզ մեծարելու է մահվանից հետո կամ կյանքի, թե թքելու է վերեքդ. Կարծում եմ, իմ ասածից հետո հաստատ թքում եք Մարետա Շահանյանի հիշատակի վրա, որը ոչ միայն մեզ Ադրբեջան է ստեղծել Ստալինի, Լենինի հանձնարարության, որ այսօր տառապում եք նրա կրակոցների տակ, նաև մասնակցել է Պարսիկ ժողովրդի մշակութային կողոպուտին, սա Ենիչերի է, ուրեմն Ենիչերիություն օտարին ծառայել հայության մեջ, իսպար պետք է մեռնի, եւ այսպես հիմա պատասխանեմ ուրեմն Facebook-յան իմ հետ ուրեմն հետևորդներից այսպես են ասում, մեկի զարմացածին, էլի հայ, այո էլի հայ, եւ դրանք հայեր են, պիտի իմանաք եւ դի հրաժարվեք. Մարետա Շահինյանը առաջինը կեղծարարությամբ գիրք է գրել, ու կարծեմ 350-400 էջանոց գիրք, Արդյոմ ջան, բանուկ ռուսերենով, ուրեմն այդ գիրքը ներկայացնում է ուրեմն այս չեղած ադրբեջանական ժողովրդի խոշոր բանաստեղծին, հետո նաև այդ գիրքը Բաքվում 54 թվականին Էդյուտներ, այսպես ռուսերենով հրապարակվել է Նիզամի Գյանջևի վերաբերյալ. Հիմա ով է այս օրերի մեր ողբերգական կյանքի պատասխանատուն, առաջին հերթին մանկուրտ հայերը, մանկուրտ մուտանները, չեկիստները եւ ռուսականացած ամենաստոր հատվածը. Եթե այդպես է, դուք ազգություն բան փոխեք եւ ոչ մեկը չի խանգարում, որ ձեզ հայտարարեք ճապոնացի, չինացի, ռուս, բելարուս, ուրեմն լավ է, ինչ ուզում եք, Զանզիբարցի, չգիտեմ ինչ ուզում եք, ազգաններիցը հրաժարվեք, որտեղ յանը այլանդակում եք, յանը ձեզ հետ կապ չունի, հասկանում եք ոնց է, այն հետ տեսեք, պետք է շնորհակալություն հայտնել Սերգեյ Սեմյոն Բագդասարովին, հենց Սեմյոն են ասում, ես հիշում եմ Բուջոնուն, ձին նստած ավերում է Հյուսիսային Կովկասի կազակներ գնդակարեր ավերելով. Այս Սեմյոն Բագդասարովը իրեն հայ չի հաշվում եւ ասում է, որ ինքը սովետական հոմոսովետիկուս է. Հայտարարեք այդպեսին, հաջորդեք ինչ կապ ունեք, հա, թե չէ մի խառնեք մեր վայրի, ինչպես Տերյանները ասում, արջի ցեղերին. Սա օտարներին չի վերաբերում եւ այն ավանդույթներ, ում որ չեք ուզում, մի հայտարեք թուրք կամ ռուս, սրանք հայեր են. Եվ այս հատվածը պիտի դադարի գոյություն ունենալու հաջորդի ուրեմն կազմաբանական կառուցվածքի մեջ. Հիմա երևի թե շատ շատացրի, որովհետեւ սա էլ մի բլոկ էր, նրանք ովքեր օտարի համար հայ մարդկանց ցուցակ են կազմում, ուրեմն հա երիտ թուրքերը եւ երիտ ռուսները, այսպես ուրեմն, եւ սրանց բանը հիմա ինչ ասենք, երջանկա հիշատակ Արշավիր Շիրագյանին ուրեմն հիշենք, որովհետեւ որտեղ կա սեր, որտեղ այնտեղ կա ատելություն, որտեղ կա երջանկություն, կա նաեւ տխրություն, դիալեկտիկան գապ կա, որտեղ կա դավաճանություն, կա նաեւ պատիժ, եւ այդ պատիժը բարդադիր չի, որ դնդակարությունով լինի, արհամարանքը մեծագույն պատիժն է, այսպես ասեմ, թող հրեաները հա աշխարի բոլոր ծայրերում լինելով հզորացնեն Իսրայել, դուք իշքան կարող եք բան նսեմացրեք, ոչնչացրեք Հայաստանը, ապրեք, շնորհակալություն. Ուրեմն հաջորդն եմ ուզում ասել, ուրեմն շատ կարևոր, գիտեք, որ մենք շրջապուլ ենք ապրում, ժամանակաշրջանը, գիտեք, որ Արցախում ցույցեր են եւ այլն եւ այլն, եւ հզոր ցույցեր, հզոր են ասում, ոնց որ թե 60,000-ը ինչ է, Չինաստանի համեմատ մի գյուղ էլի. Հիմա հումորի իմաստով սա երկրորդը, արցախայության խնդիրը այսօր քննարկվում է ոչ ամերիկյան նախագծով կլուծվի, ոչ էլ ռուսականով, ռուսականով չի լուծվի. Կոպիրկին կոչվածը Ռուսաստանում ասեց Ռուսաստանի դարավոր բանալին, որ կա հայության համար, այո, դուք կունենաք զինվորական պաշտպանություն, բայց
հարցի քննարկումը քաղաքական չի լինելու 4-5 սերունդ, ça նշանակում է, որ Ռուսաստանի ձեռքին հայությունը, տվյալ բարակում դժբախտաբար Արցախահայությունը, եթե գնալու է ռուսական նախագծով, պարզապես լինելու է մի գործիք, որով առնակամ են անելում թուրքերին, դիմադրելու եւ ձեզ թույլ չեն տալու, այսպես ասեմ, երևի ոչ մի ազատություն չեք ունենալու, 5 տարի մեկ կռվելու եք ադրբեջանցիների հետ, որտեղ Ռուսաստանի համար դուք այդ ֆունկցիան եք կատարել, ուրիշ ոչինչ, մարդն ասում է զինվորական իմաստով, այո, բայց քաղաքական իմաստով հարցը թողում են այն սերունդներին, դա նշանակում է, որ Արցախահայությունը սերնդե սերունդ Ռուսաստանի խարդավանքների համար արյուն պետք է թափի մեռնող Ռուսաստանի ուրեմն կյանքը հարատև դարձնելու համար, ուրիշ ոչինչ, հիմա ինչ եմ ուզում առաջարկել, ուրեմն դուրս եկեք այդ նախագծից եւ նաեւ ղեկավարության մեջ կագեբեշնիկներ լինում, ասում որ ենթադրում են ձեր մեր ժողովրդին հավերժ դատապարտում եք արնական դինելուն, ինչը որ եղավ, գրավելու եք տալած տարածք, հետո գլխների տալու են, հավաքեն Ստեփանագերդ, ուրիշ ոչինչ չի լինելու, եւ միտինգային թողոպոհի առումով ասեմ հետեւյալը, հերիք է Մոսկվայի գծած սխեմաներով աշխատեք, միտինգ, որ ես անձամբ հիմա լսում եմ, մեջը սարսուռ է գալիս, հիշում եմ Միացումը, հիշում եմ Լենին, Բարտիա, Գարբաչովը եւ այսօրվա իրողությունը, միտինգները Հայաստանում, Արցախում ոչինչ ոչ միտեղ չեն տանում, դուք են ուժը չեք, մենք հայերս, եթե ամբողջ Հայաստանով հիմա միտինգ անենք, կներեք, ոչ Բայդենն է լսելու, ոչ էլ ուրեմն Պուտինն է լսելու, Պուտինին զեկուցելու է, որ հերթական անգամ հայերը այսպիսի բան են արել, նա հաջորդ օրը ձեզ նաղդելու Էրդողանի վրա, ձեր ցույցը, որ ինքն է հրահրել, Զորի Բալայանին հարցրեք, ինքը ձեզ կբացատրի, այդ միտինգներից հրաժարվեք։ Հիմա ինչ կա, բայց հարցի անշուշտ լուծում կա, ասել են, կրկնենք, հա, եւ շատերն են ասում, եւ այստեղ ուրեմն ոչ մի տարագուսանք չունենակ, հայությունը ասեմ ձեզ, մի բազմաթիվ առավելությունների հետ ունի մի խոցելի թերություն, որն է, իր միջազգային իրավունքից փախչում է, չի ուզում իրավունքի շրջանակներում հարց լուծել, ես հասկանում եմ ինչու, եթե հիմա Ստեփանագերտում շուրգան դեպի միջազգային հարթակ և իրավունք, երևի Պուտները գլխներին կտա, ղեկավարների մասին է, բայց մենք ղեկավարների մասին չենք խոսում, երկու թղթածրար այսօր մեզ պակասում է, դրա համար շատ թույլ ենք, Արցախի հարցի լուծումը ինքնորոշման իրավունքի տեսակետից, որ անթերի է գործնականում եւ տեսականորեն, մինչեւ հիմա չկա, ես հարց եմ տալիս, ինչու չեք պատրաստել այն թղթածրարը, որով պետք է մտնեք միջազգային դատարան, հա, ինչի համար, պարշից ես, եթե բարձևոր ցա Ռուսաստանի վնաս է, որտեղ միջազգային քաղաքականության սուբյեկտի եք վերածվում, եւ հայ ժողովրդի արյունը այս վամպիրը չի կարող անընդհատ ծծել, եւ ցա ճանապարհ է, ուրեմն իհարկե ինքնապաշտպանությունը պիտի կազմակերպվի, ես անհետետու, իհարկե գաղտնի ծառայությունը Արցախում չպտի Ռուսաստանին ծառայի, Արցախին պտի ծառայի, բանակևանը, հիմա այս պայմաններում ռուսական քաղաքական իրականության դաշտում բացառիկորեն Արցախայության համար նախատեսվել է արյան այն շիթը, որը պետք է Ռուսաստանի կյանքը փրկի իրեն արնակամ անելով, իմ ասած ճանապարհը, որ մենակ ես չէ, որ ասում եմ, այն թղթածրար ինքնորոշման իրավունքի, որը պետք է ներկայացվի միջազգային դատարան, արբիտրաժ, հա, հիմքերն ասեմ ձեզ, ամեն ինչ կա, կարող եք պատրաստել, կարդացեք Յուրի Բարսեղովի լավագույն իրավագետի, մեր լավագույն հայի աշխատանքները, այդ բոլորը կանեք, հեռուն չգնանք նաև, կարող եք և դիմեք Սամվել Բաբայանին, պատրաստում է, եթե ուզում եք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, տեսականորեն ամեն ինչով կօգնի ձեզ, թղթածրար դեպի միջազգային աճաններ, արբիտրաժ, հասկանում եք, թե չէ, սա է ճանապարհը, թե չէ կանգնել եք սուտ, ուրեմն Բուտլերի կուտը ուտելով Վաշինգտոնյան նախագից եւալն, ես ձեզ պատասխանատու ձևով ասում եմ, աշխարհում չկա Վաշինգտոնյան նախագից,
Չկա, սա Ռուսաստանի գլխավոր չեկիստի գլխում ձմված դավատիր պուտ է, որ տվել են Հայոցյանը, եւ այստեղ էլ նրա գործակալական ցանցը լցրել է ուրեմն այդ համացանցերը այդ թեզիսի քննարկումով, եթե մի բան չկա, ինչ է քննարկում, եւ մնացածը ես ձեզ մի բան ասեմ, ուզում եք, որ փրկություն լինի, իհարկե պիտի լինի, Հայաստանը մի նա քաշեք հերթական ավանդյուրայի մեջ, Հայաստանը չի կարող ձեզ օգնել շատ հարցերում, զինվորական իմաստով բացառված է, չի կարող, հնարավոր չի, այդ որտեղ Պուտլերը Հայաստանի բանակ ջախջախել է տվել, հասկանում եք թե չէ, թե վիրավորվում եք, եթե Պուտլեր եմ ասում, ինքն է արել, պապան փչացրել է, հասկանում եք իր գործակալների միջոցով մեր հնարավորությունները, Հայաստանը կարող է նյութապես օգնել, անշուշտ պիտի օգնի, Հայությունը պիտի օգնի, բայց նաև Արցախի իշխանությունները պիտի հաշվետու լինեն, թե այդ օգնությունը շարքային Արցախային հասնում է թե չէ, հիմա հասնում է թե չէ, տեղի ուրեմն տա բան է, եւ այդ նախագաներով հավաքվում է, եղբայր դուք այդ Արցախի նախագաներով են, ուրեմն սրանք առաջինը պիտի պատասխան տան, Բակո Սահակյան, Բուկասյան, որպես նախագահ Քոչարյան Ռոբերտ, այս տարիներին սեփականատեր տարել են թե չէ, առաջինը սա է, երկրորդը քայլեն Արցախի վերածննդի հրապարակով, իհարկե Արցախայությունը պիտի վերածնվի, բայց եթե սրանք են վերածնվելու, գլխնիդ նոր օրինն է գալիս, հեռացեք դրանից, որովհետև ես վստահեցնում եմ, մի օր արևմուտքից աջակցություն եք խնդրելու, անպայման, մենք ենք խնդրելու, այդ վարագայում սրանց դեմքը տեսնող արևմտյան գործիչները ձեզնից հեռու են փախչելու, որպես ռուսական վարակի, հասկանում եք, սա ժողովրդի մասին չի խոսքը, հասկանում եք թե չէ, ուրեմն կազմեք այդ թղթածրարը եւ նաեւ հարաբերվեք այլ բաների հետ, եւ մի կանգնեք, են էլ մի չեղած մի գեներալ կա չկայացած, ամերիկյան նախագիծ ես տեսել, հա, որ կասում ես նախագիծը ձեռնտու չի, չկա այդ նախագիծը, թե ընդդեղից զանգել ասել են, ես մեկը խոսի, որպեսի դղյակները մնան, թե չէ, եւ եսպես, ուրեմն այստեղ գնում ենք առաջ, ես էլ Արցախի հարցով, այնպես որ պատրաստներ չունենաք, եւ Արցախայությանը ոչ մեկը չի ձեզ մոռացել, բոլորն իրենց ոլորտներում, ովքեր որ նորմալ մարդիկ են, քաղաքական, ոչ քաղաքական, 100% բոլորը գիշերցերեք փորձում են օգտակար լինել ձեզ, բայց ավելի շատ կարող է Հայաստանի Հանրապետությունը օգտակար լինել, բայց այդ Հանրապետությունը որպեսի ձեզ պաշտպանի, ինքը պետք է պաշտպանված և կազդուրված լինել, այսպիսի Հայաստան ձեզ չի կարող օգնել, հերիք եք կյանքներն ուտեք, հասկանում եք ոնց է, հետո էլ ստանում եք աստվածաշնչում կա չէ, արել ես, ստացել ես, բանակը չկողոպտեիք, պետությունը կազմակերպեիք, եւ այդ նախարարները, ովքեր լալահարաճ դիմում են աջուձախ, ռադար եք, մեզ պետք է նախարարներ, որոնք լուր ցավը սրտների մեջ հանգիստ կղեկավարեն ձեր ազգային ազդագրական պայքարը, որ մեր պայքարն է, հանեք այդ լալահարաճ ռուսաստրուգներին, չեք հաջողելու, որտեղ ես արևմուտքի գործիչն եմ, արգահատանք ունեն դրանց տեսնելուց, հասկանում եք ինչ է, ուրեմն ես էլ էսպես, ոչ մեկը ձեզ չի ասում Ռուսաստանի հետ մի հարաբերվեք, պատճապել դիմացեք եւ հիշեք, որ նա է սարկել ես բոլորը, այս Արցախի խնդիրը գոյություն ունի 1920 թվականի մայիսից, որը կազմակերպվել է Հանրապետության դեմ առաջին մայիսյան, այսպես կոչված ապստամբության, որ ինքը դավաճանական դավադրության արջուկով կոմունիստների սարկեցին, գցեցին ծուղակի մեջ, հասկանում եք, ոչ, իսկ պրոբլեմը հասունացել է 21 տվի հուլիսի 4-ին 5-ին, դուք չգիտեք, Ռուսաստան, ամերիկացիք են արել, թե ես չինացիք են արել, ձեզ կներեք, ես անհատներին եմ, էշի տեղերի չի դնեք, հա, ես երկիրն հանգիստ թողեք, Հայաստանը պիտի գազդուրի, որպես ձեզ օգնի, չի կարող օգնել, ավանտյուրայի մեջ եք ուզում քաշել, հա, որ հետո էլ կորակեք Հայաստանը, փրկեք ռուսներ, ես է ձեր ուզածը,
Հայաստան անկախանալու է, ավելու ավելի դառնալու է, հզոր եւ ցես ինչքան կզորանա այնքան կօգնի, ուրիշ պատրաստներ չունենա։ Իսկ եթե մեկը հանձնարարություն ունեք Հայաստան ռուսականացնեք, սովետականացնելու, չիլնելու եւ հույս չունենաք այդ առումով։ Հիմա այստեղից անցնենք մի հարցի եւ վերջացնենք, Արգյոմ ջան։ Ամսի 8-ին Միացյալ Նահանգներում կոնգրեսի միջանկյալ ընտրություններն են։ Դուք տեսակ Ամերիկա հայերի համար եմ ասում, ովքեր քվեարկելու իրավունք ունեն հատկապես, ովքեր ուրեմն ինձ հետ կապված են այս եթերով։ Դուք գիտեք Թրամփի վարչակարգի վերջին օրերին էր, որ Արցախյան պատերազմը բռնկվեց, ես չեմ բացառում, որ Պուտերը նրա հետ պայմանավորվել էր, որպեսզի Ալիևի բանակներին հրամայեն գրոհել Արցախի լեռներում Հայաստանի դեմ։ Եվ դա գրեթե հիպոթեզ է ճշմարտության չափով։ Հիմա դուք գիտեք, որ մեր իրավիճակը փոխվեց, եւ Բայդենը դարձավ նախագահ, եւ ուրեմն դեմոկրատներն ունեցան մեծամասնություն կոնգրեսում, ներկայացնելու պալատում, սենատում եւ այլն։ Ուրեմն ես ցեզ դիմում եմ ձեր բանականության, նրանք, ովքեր ավանդականորեն նաև քվեարկել են հանրապետական կուսակցության օգտին, դա ձեր իրավունքն է, բայց այս պարագայում Հայաստանի եւ հաջորդի ծանրագույն վիճակում Հայաստանի հանրապետության համար պետք է, որ ուրեմն Բայդենը, որ դեմոկրատական կուսակցության ներկայացնել, Նենսի Փելոսին, որ դեմոկրատ է, նրանք ունենան կայուն եւ ուժեղ կոնգրես, դրա համար առաջացել է այս անգամ քվեարկել դեմոկրատական կուսակցության օգտին, ովքեր ատում են նաև դեմոկրատներին։ Սա մեր գլոբալ խնդիրն է, այս անգամ հարցը պետք է լուծվի, որպեսզի Հայաստանը մնա ուրեմն այն հովանավորության տակ, որը կարծում եմ ավելի աճելու է եւ աճում է, որը անում է Բայդենի վարչակարգը։ Դա ձեզ համար ես ասում եմ նաև հետեւյալով. հանկարծ չանեք հակառակ, հետո ասեք ասող չկար։ Ես ձեզ ասում եմ, գնում ենք ընտրությունների, քվեարկում ենք ուրեմն դեմոկրատական կուսակցության տեխնոզուների օգտին, ամենուր, ամենտեղ, Միացյալ Նահանգներում։ Մնացած կշարունակեք այնպես, ինչպես կլինի։ Ստեսություն ձեզ, քաջառողջություն, ինձ ցանկություն կա, եղեք ուրեմն ոչ թե զգացմունք, այլ մի քիչ մտածեք, էլի չի լինի։ Ես ուրեմն մի բան հիշեցնեմ, չվիրավորվեք, բայց իմ ասածը չի։ Ասում են ուրեմն Ստեփան Զորյանը, որի պապթագավոր եւ այն կարծում եմ Վեբերը կարդացել եք, մահվան մահճում մեր ծավորներին մեր հայերի համար ասել է պրիմիտիվ ժողովուրդ, եկեք էլ պրիմիտիվ չլինենք։